Բարի երեկո աշխարհի հայությանը, այսօր ուզում եմ մի քիչ շփվենք, զրուցենք հենց մարդկային բարոյական վերաբերմունքի մասով, բոլորիդ արդեն հայտնի է, սա համացանցով հնդում է մի գրառում, որը արվել է նախկին Արցախի ՄԻՊ-ի կողմից։ Դու պատկերացնում եք հիմա, որ մարդիկ զարմացած դեմքեր են ընդունում, թե ինչու հասանք այս վիճակին, չեն ուզում հասկանա, որ հենց պետական ինստիտուտներում աշխատողները այս կատեգորի մարդիկ էին։ Հիմա ընթերցեմ առաջի պարբերությունը, վերջի պարբերությունը, ինքը վիրավորական ծնողին չի կարելի կպնել, ով ուզում ալնի քաղաքական գործիչ, հասարակ մարդ, երգիչ, երգչուհի, ճիշտ չեմ համարում էդի, մանավանդ մարդ իր համար երգում էր, մարդ գյումրեցիների համար երգեց, ուրախացրեց, տրամադրություն բարձրացրեց, ես չգիտեմ ինչու իր աստրամադրությունները ընկավ։ Անունն էլ չեմ ուզում տամ, դուք բոլորը տեղյակ եք ում մասին է խոսքը, ասում է Թաթա անունով ծախված ոչության Գյումրիի համերգը ոչ այլ ինչ էր, եթե ոչ հայ ազգի արժանապատվությունը նվաստացնելուն։ Ես ընդհանրապես հիմքերը չեմ անում, դաժե անկեղծ եմ ասում, ես մարդուն չեմ ճանաչում, բայց քանի որ ինքը այդ պաշտոնին ա եղել, մի տեսակ չեմ կարամ հավատամ, ես մտածում եմ իրա էջը կոտրել են ու իրա փոխարեն սենց բան գրել։ Գիտեմ իրա քաղաքական հայացքները, երբևիցե չեմ քննադատել իրա քաղաքական հայացքները, չեմ անդրադարձել իրա անձին, որտեվ այդ իրա բիզնեսն ա, նույնիսկ քաղաքականությունը չի, ես հավատում եմ, որ այդ իրա բիզնեսն ա, բայց երկչին այս ձևի խոսքեր ասել, պետք ա, չգիտեմ, ինքը պատասխանատվության նույնիսկ ենթարկվի, չի կարելի այսքան բաց թողած մեր բառամթերքը աջու ձախ, ու հետո էլ ասած, թե ինչու հանրության մեջ կա ատելություն, հանրության մեջ կա այսպիսի իրար հանդեր չարություն ու վատ վերաբերմունք։ Ինքնուրույն ոչացնելուն, ինքնագնահատականը զրոյացնելուն ուղղված հերթական կազմակերպած օպերացիան։ Կազմակերպիչը Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթած հակահայ խմբակն էր։ Ժողովուրդ բանը այսօրվա իշխանությունը զավթել է, թե այսօրվա իշխանության կողքին կանգնել են 100 հազարավոր մարդիկ և ասել են, որ մերժիր Սերժին, այսինքն նախկին բարքերին, էլի, չնայած ես տեսնում եմ ու ասում եմ, որ այո, չկարողացան մերժելով նախկիններին, նախկին բարքերն էլ վերացնեին, սա արդեն ուրիշ թեմա է, բայց ինչ մնում է, որ այսօրվա իշխանությունը իր սիրելի իշխանությունների նման են ընտրվել, բոլորս էլ տեղյակ ենք ինչպես են ընտրվել կամ չեն ընտրվել, իրանք իրանց նշանակել են, այս չգիտեմ, էլի մի քիչ հիշողության կորուստ, թե սեր դեպի սուտը, սեր դեպի անազնվություն, էսա աշխատում, կամ չգիտեմ ինչ եք ուտում, որ այդ ձև եք էլի դուք մտածեմ, զազարական խմբակ դեր, մասով կանել հիմնականում շրջակա գյուղերից բերված միամիտ մարդիկ, գյուղերի մարդկանց միամիտ անվանելը դա, չգիտեմ, միամտություն չի իրա կողմից, դա բարոյական, չգիտեմ, էլի արժեքների ոտնահարում է, դա ոչ մարդկային է, ոչ ճիշտ է, լավ, բերեք չքննադատենք խորը, ես չեմ սիրեմ անձերի քննադատել, սա երևույթ է, ինքը անշչի ժողովուրդ, բերեք ճիշտ հասկանանք, սա եթե գրեր նախկին իշխանություններին աջակցող մի քաղաքացի, ոչ մեկ չէր անդրադառնա, բայց ինքը ի պաշտոն է մարդու իրավունքների պաշտպան, հասկանում եք, բայց այսօր իր գրառումով ինքը ոտնահար է, թե երկչի իրավունքները, թե գյուղացիներին դրեց կասկածի տակ, որ իրանք միամիտ են, գյուղացիների միամիտ, խի քաղաքում միամիտ չկա, լավ, խի ես շեշտում գյուղացի, գյուղից միամիտ, խի գյումրեցիները գնացել են դիվաններին նստել, չէ մասնակցել այդ համերգին, իսկ ես քո ենթադրությունները որպես փաստ ներկայացնում, ես այս մասը սկրին արեցի, ես էի տեսել, հետո ուրիշ մի հատ տեղ տեսա, որ ինքը էդի չունեմ ստե մոտս գրած, բայց ծնողին հիշես, չի կարելի այդ ձև, ես խիստ քննադատում եմ այդ ձև երևույթները, մանավանդ Թաթա ջան, քեզ էլ եմ քննադատում, որ ինչու ես գույք պարքի դիմաց հանձնել Ռուսաստանին այդքան գույքը, էդ ինչ ռազմավարական որոշում ես կայացրել, պարոն Թաթա ջան, ինչու ես ամբողջ գույքը տվել Ռուսաստանին, կարող քեզ ասել են, որ Ղարաբաղի անվտանգությունը պաշտպանելու համար պետք է 10 տվել ես, այ մարդ կարող է ես էլ եմ, արա խելագարվել, կա Թաթա դու չես տվել, սխալ եմ ես հիշում, այս մարդը հենց բողոքում է, որ երևի որ այս երկիր ես վիճակում է, դրա համար որ գույք պարքի դիմաց Թաթան հանձնել է Ռուսաստանին,
Երևի թա թաներ, որ մարդկանց տնից հանելով, շպրտելով Երևանի կենտրոնում, հա, հիմա շատ ցիրուն է գնում Գուլատին անում, Հյուսիսային փողոցը սարքվել, մի քիչ վերևի 4 սպանություն է եղել Պապլավոկ ռեստորանում, երևի թա թա դու ես արել, ենորնել ես ինձ նստած եմ եղել, մի տեսակ ոչ ուտել ես եկա, ոչ խմել ես, երբ որ ուղղակի տեղ չկար նստելու, հոգնել ինքն դեն նստեցինք, այսքան մեկ այնքան վատ հիշողություններ կա, որ Թաթա դու պետք է պատասխան տաս դրա համար, դու ես ես ազգին, ես երկրին ես օրը գցել, ու դրա համար այդ մարդը, այդ մարդու իրավունքների պաշտպանը խիստ հյուծված, խիստ հալածված, խիստ տանջված վիճակում չի կարացել իր էմոցիաները զսպի, ու ասել է, ես Գյումրիում ստից երկում, դու չես երկում, դու վնաս ես տալիս հանրությանը, գյումրեցիներին, դե լավ ժողովուրդ, ես աշճանի աբսուրդ, հա, միջև ուր ա գնում, ես մարդիկ ինչ են ուտում, ինչ թույն է խմում, որտեղ այս խոսակցությունները սրանք թույն է շախտալ, հիմա ես քննադատել եմ, նույնը ես դառնում եմ, սկսում եմ իբր հակաթույն աշխատել, բայց ես էլ եմ որոշակի մարդկանց աչքի ընկնելու, ասել եմ դու էլ խիես մեր սիրելի այդ իր մարդու իրավունքների նախկին պաշտպանին բան ասում, բա ինքը խի ա ինքը գյուղացիների որպես միամիտ ընդունում կամ կասկածի տակ դնում իրաց միամտությունը կամ չգիտեմ ինչի ա ծնող հիշում երկիչին, ինչի ա երկիչին այդ ձևի վիրավորական բարեր գրում, այդ իմ մարդու իրավունքների պաշտպանի հոտ ա գալիս այդ մարդուց, բաշե ինքը մարդու իրավունքների պաշտպանի կարող նման ա, ես չեմ կարծում, որ սա ճիշտ վերաբերում է անկախ նրանից, թե ինքը ով ա եղել, ինչ ա եղել, այս ձևի վերաբերմունք ու հանրային հարթակում սա պետք է պատասխանատվության ենթարկել է, ոչ թե իմ խոսքը ուղղված իրավապահ մարմիններին, որ իրավապահ մարմինը իմ հետ առնչություն ունեցել, օրինակ Թաթան քո հետ ոչ մի խնդիր չուներ, բայց ես ունեի իրավապահ մարմինի հետ, երբ որ ինքը մերժեց իմ դիմումը, երբ որ ինքը բացարձակ ասեց, որ դա չկա քրեական վարույթ, ու ես պատասխան տվեցի իրան, դա ստուգողական աշխատանք էր, որ եթե չկա քրեական վարույթ, ապա ինչու եք դու քրեական վարույթ ընդունում հասարակաղաքացու հանդեպ, այսինքն ես էլ եմ վիրավորական արտահայտել, բայց մինչև ինձ կպնելը, հիմա Թաթան կարա իրա պատասխանը տա, ովքեր նոր լսեն, չիմանան ինչ ա կատարվել, կասեն Թաթա քեզ չի սազում, ես ինչ ես անում, բայց պետք հասկանանք ով կպավ Թաթային, խին կպնում այդ մարդուն, ինքը երկիչ ա, հիմա տեսեք ինչ եմ ասում, ես Ռազմիկ Ամյանի երկերը սիրել եմ ու սիրում եմ, չնայած նրան, որ շատ ինձ համար անընդունելի էր, որ ինքը հելավ հրապարակ, ինքը այդքան չի խորացված երեկ քաղաքականության մեջ, միգուցե մարդը սիրանել են կողքից բացատրել, համոզել, հասկացել, որ էդ ա ճիշտը, մենք երկիր կարանք պահենք միայն այն ժամանակ, երբ որ մեր երկրի ղեկավարությունը լինեն ռուսահապատակ, ստրուկ իկնել ասել, հա դե եթե ազգը կփրկվի ռուսահապատակ լինելով, բերեք ռուսահապատակ անձանց նորից բերենք իշխանության կամ նոր իշխանություններ ստեղծենք ռուսահապատակ, բայց գիտեք ես Շուշան Պետրոսյանի երկերն եմ սիրել, հիմա տենում եք իր այդ քաղաքական գործողությունները, չեմ կարամ ինձ թույլ տամ ես իրանց անձնական կպնեմ, տեսեք անունները ես տվեցի այդ մարդկանց, տվեցի օրինակի համար, որ իմանաք, որ այսօր իշխանությունները կան, վաղը չեն լինելու, գնալու են, պետք ա այն գիտեք որ ասում ա կռվում ես է մեկի հետ, հարևանի հետ, համագյուղացու շրջապատու կոլեկցիում, տեղը պետք ա թողես բարիշելու, հիմա այսօր մի քիչ խառն ա մեր ժողովրդի վիճակը, հանրությունը իրար ուտում ա քաղաքական պատճառներով, որտեղ քաղաքականության մեջ կան չբացահայտված կամ չձերբակալված կամ չպատժված հանցագործներ, ովքեր նախկինում եղել են քաղաքական էլիտա, այդ պատճառով հանրությունը սկսում է իրար ուտել, ասում է տեսեք հանցագործները չկան, այն մի մասն էլ ասում է բայց եթե հանցագործ են, ինչու են ազատության մեջ, այս են դեպքն է, որ ասում է երկուստը ճիշտ եք, հա աստորեն մենք պետք է չխռովենք իրարից, ես եղբայրական խորհուրդ կտամ այսօրվա այս մեր հերոսին, որ մի արա տենց բաներ էլի, Թաթան մեր ժողովրդի սիրված երգիչն ա, կարող ա մի քանի հոգի չի սիրում, բայց ես հավատում եմ, որ մեծամասնությունը սիրում ա, մեծամասնությունը իրա երգերի տակ ճամփորդել ա, ես բանակից վերադառնալուց իրա երաժշտության տակ ենք հիշում եմ ավտոբուսում վերադարձել Մարդարիսից մինչև Ստեփանակերտ, այսքան մեկ մարդիկ կան, որ իրանց կյանքի լավ հուշեր ունեմ, մեկ ես հուշեր ունեմ կապված իրա հետ, ու դու այսօր իրան ինչի ես բերել հանրային հարթակ,
խիստ իրան քաղաքականացնում կամ մեղադրանքներ հնչեցնում, որ ազգի մի քաղաքի մի ժողովրդին ուրախացրել է այդ քաղաքի ժողովրդին, գյումրեցիների ուրախությունը քո տխրությունն է, թե դու մենակ Արցախի մարդու իրավունքների, եթե Արցախցիցի պետքա տխրվի, հա, մենակ Արցախցիցը պետքա ուրախանա, որ դու քեզ լավ զգաս, ասես դե սա է իմ գործառույթը, բայց դու մարդու իրավունքների պաշտպանեցի, դու քաղաքացու էլ ես մարդու, այսինքն քո երկրում, եթե քեզ դիմի օտար երկրա ինչ որ քաղաքացի է, դու պարտավոր ես իր իրավունքները պաշտպանել, թույլ չտաս, որ այդ մարդու իրավունքները ոտնահարվի։ Ես ուզում եի գնալ ճիշտ ասած մարդու իրավունքների պաշտպանի մոտ, այս իմ դատավարության հետ կապված, հիմա չեմ ճանաչում, չեմ հիշում ով է, բայց այս դեպքը տեսնելուց հետո խիստ կասկածում եմ, որ գնալս կարող է եւ օգուտ չտա, էլի, այսինքն ես գնամ, ինչ գնամ, ասեմ, ոտիս բրասլետ են գցել, իմ հեռախոսը արգրավել են, ճնշված եմ ինձ զգում, խնդրում եմ ինձ օգնեք մարդկային բարոյական իրավունքներս ոտնահարված է, ինչ են ասել, ասեն ախպեր հարմար այդ վիճակին գնա, մեր մոտ սենց հին տրադիցիա կա, որ անունը դրել եք մարդու իրավունքների պաշտպան, բայց մենք զբաղված ենք անձերի պաշտպանությամբ, այսինքն քաղաքական անձերի։ Հիմա մեր հարգելի նախկին ՄԻՊ-ն էլ է Արցախի պաշտպանում ատենում ենք քաղաքական ինչ որ ուժի, իսկ ավելի կոնկրետ ինքը ոնց որ շատ մեծ հարգանք, սեր, համակրանք ունի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, բայց քեզ ով է Ռոբերտ Քոչարյանը գրկիցդ խլում, եթե սիրիմ հարգում ընդունում ես, գրկի, չգիտեմ, իր հետ համագործակցի, պաշտպանի հարգ եղած դեպքում, ոչ մեկ չի խլում քեզ, էլի, թաթան մանավան չէր խլել, թաթան ինչ է արել, ես թաթային կպել։ Հասկանում եք, այս բաների հետևանքով երկրում չկա հանդուրժողականություն, որտեղ եթե մարդու իրավունքների պաշտպանը այս ձևա իրան պահում, բայց չհասկացող օրենքից մարդու իրան ո՞նց պետք է պահի։ Երբ ենք վերջ տալու սրան, էլի, չեմ էլ ուզում ես այդ մարդու հետ ինչ որ ոչ մեկի հետ չեմ ուզում ես կոնֆլիկտ ունենալ, հասկանում եք, ես անձնական ոչ մեկի հետ կոնֆլիկտ չունեմ, չեմ էլ ուզում ունենամ։ Ես կոնֆլիկտներ ունեմ մտքերի գաղափարների հետ, ես կոնֆլիկտներ ունեմ կարծրատիպերի հետ, որը երկար տարիներ կամ նույնիսկ դարեր շարունակ դա դրված է եղել մարդու ուղեղի մեջ, ու մի քիչ ես չեմ կարող համակերպեմ։ Դեպքեր կան, որ իրավիճակներ կան, որ իմ գնահատականները նույնիսկ տարօրինակ կարող թվա կամ անընդունելի թվա հանրության կողմից, բայց ես ճիշտ եմ համարում, որ խոսամ դրա մասին ու արտմացնեմ ինչ որ դրամաբանություն, միգուցե մարդիկ էլ կվերանային իրանց այդ տեսակետը ու այդ կարծրատիպը կճարտվի իրանց ուղեղում, որտեղ կարծրատիպերով առաջնորդվել դա ճիշտ չի, մենք զարգանում ենք, առաջ են գնում, երկիրը զարգանում է, մանավանդ քաղաքականությունը հիմա գլոբալ քաղաքականությունը դեռ մեկ ինչ արագ է, Հայաստանը կարող է իրոք ստացվի, միանգամից հայտնվի Եվրամիությունում, կարող է շրջանցումներ լինի, փոփոխություններ լինի, որ մենք չենք էլ այդքան ակնկալել, չնայած վատնել հնարավոր է, ռուսից պոկվելը տեսանք ինչ վտանգներ բերեց եւ Ուկրաինային, եւ ասում ենք սահման չունի Ռուսաստանը, մենք գիտենք, որ Ռուսաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ախպերություն է անում, մենք կարող ենք ելի վնաս քաշել, եթե այս անցումը նուրբ ձևերով ու դիվանագիտական ճանապարհներով չհասկացնենք, այլ կոպիտ խիստ պահանջներով եւ այլն եւ այլն, կա ամեն ինչ իր ձևը ունի, հասկանում եք, որ ասում եմ, օրինակ թելը չես կարող էլի սենս կտրես, բայց մկրատով հեշտ է կտրվում, թելով ուժին թելը քաշում ես, ձեռը տա կտրում, չէ, խազում է կտրում, ամեն հարցում էլ պետք է նորություն ցուցաբերել։ Հետ վերադառնալով թեմային, խորհուրդս, ակնկալիքներս մեր հանրությանը, որ մի վարվեք էսպես քաղաքական հայացներ չկիսելով, չնայած կոնկրետ այսօրվա թեմայի մասով ես թաթայինսկի չեմ էլ հիշում ինչ-որ քաղաքական թեմաների մասին, երկ-երկի ճանապարհը, անապատի արևը, եսիմ ինչ-ինչ, այսինքն այդ մարդու երկերը ուրախություն է բերում, այդ մարդու երկերը տրամադրություն է բարձրացնում, ինչի հուզեց այդ մարդուն չգիտեմ, անկեղծությամբ չեմ հավատնում, որ այդի ինքը կլինի գրած,
ոչ թե իրան հարգում, սիրեմ, ընդունում, ճանաչում, մոտիկ, չէ, ընդհանրապես, ես իր այդ ընդամենը մի անգամ ուսանող ժամանակներս մեր ինստիտուտ էր այցելել, ինստիտուտի դեմը ձեռը մեկնելա, բարև տվել, բարև եմ տվել, դե մարդա, ձեռը օդում չենք թողալու, եթե իմանայի այս ձևակ, ասի ձեռը կբռնեիք, ասեի, խի ես սենց բաներ, քեզ թույլ տալիս, խի ես 10 տարի հետո թաթային տենց բաներ ասելու, լավ չի, հեչ լավ չի, այսքան երկիրը ժողովուրդը խառնած պահել, ես ասում եմ, ի վնաս մեզա, ընտանիքում լինում են խնդիրներ, պետքա անհապաղ հարցերի լուծում տալ, պետքա բարիշել, թուրքեր են բարայել բարիշել, բայց երևի սաղս էլ հասկանալ իրա, համերաշխություն պետքա բերենք, պետքա իրար ներենք, ընդունենք, չգիտեմ, աստո պատվիրանները ես հոգևորական չեմ, բայց դե հավատքով եմ և ինչու չէ հոգևոր կյանքը անբաժանելի մասն է իմ, ես աշխարհի կյանքը առանց հոգևորի չեմ կարա պատկերացնեմ, որտեղ աշխարհի կյանքով, լիարժեք աշխարհի կյանքով, ինձ թվում է մենակ կենդանիներն են ապրում, մարդը չի կարող, որտեղ մարդը հոգի ունի և պետքա չկտրվի հոգևոր կյանքից, իմ հետևորդների մեջ ես էլ նկատել եմ շատ հոգևորականներ կան, տարբեր ուղղություններով հաշվի չեմ առնում, մեկը ընդ ավետարանչական, մեկը առաքելական, ուղափար, կաթոլիկ, կապ չունի, եթե մարդ հավատքով, եթե մարդ բարի է, եթե մարդը հոգի ունի ներսը, և ես համարում եմ, որ բոլոր ձեր երկնային տիրոջն ենք ենթարկվում, մեր հայրը երկնային տերն է, իսկ ցավոք սերտի տեսնում ենք, որ դեպքեր ալին, որ երկնային հայրը մի կողմ են դնում և հայրը են ընդունում այն քաղաքական ուժի առաջնորդին, ով որ ֆինանսապես կարող է իրան աջակցի, բերեք շահամոլ չլինենք, բերեք ընկերասեր լինենք, մարդասեր լինենք ու տեսնենք, որ շատ բան կարանք փոխենք, հասկանում եմ էլ է, որ այս համբարի կոչեր եմ անում, համ քաղաքականությունը առանց կեղտոտ մտքերի, կեղտոտ գործողությունների չի ստացվում, բայց կարանք ձգտենք մաքսիմալի, կարանք մի քիչ էլ մենք մեր դիմացինի կարծիքի համար չփորձենք ցեխոտել, չփորձենք կեղտ չպրտել, ինձ թվում է կարանք, այդպես բան չկա, որ մեր մտքում դնում ենք, կարողանում ենք դրան հասնել, բարերի վրա պետքա ուշադրություն դարձնել, ժողովուրդ, բարը ինքը քո ներսը գերի է, միջև այն պահը, որ քո բերանից դուրս չի գալիս, այ որ դուրս է գալիս, դու ես դառնում այդ բարի գերին, այդ բարը մթերքի գերին, հայհոյում ես ու այդ հայհոյանքի համար դու չես կարող պատասխան տաս, կռիվ, իրար սպանություն և այլն և այլն, բայց եթե դու փակեր բերանդ և այդ հայհոյանքը թողեր ներսը, ինքը քո մեջ է գերի կմնար ու վերջ, հետո սառը ջուր ես խլում անցնում, էլի, հասկանում եք, իմ վերջնաբանը ասեմ, որ քննադատում եմ այս երևույթը, ես չեմ քննադատում իրան, ես այդ իրավունքը չունեմ, ինքը ես, դուք, մյուսը, բոլոր աստծո ստեղծածնենք, բոլորս երկնքում պատասխան ենք տալու, այստեղ ես կի դատավորիշ չեմ վախենում, դատավորը ինձ նման մարդ է էլի, ինքը առաջնորդվում է իրավաբանական տերմիններով, ես բարոյական, ինքը առաջնորդվում է սահմանադրությամբ, ես առաջնորդվում եմ բարոյականությամբ, այսինքն ոչ բոլոր օրենքներն է բարոյականություն պարունակում, օրենքներ կա, որ գրվել է ուղղակի, որ սահմանափակի մարդու ազատ մտքի, ազատ տեղաշարժի և մնացած ազատ ան օտարելի իրավունքների մասով, հասկանում եք, իսկ ես շրջանցում եմ այն սահմանափակումները, որը գրվել, դրվելա մարդու համար, ես չեմ կարում, մի քիչ ուրիշ, իմ մտածելակերպը այլա, ես կարող ա 20 հոգումուտ ծիծաղելու տպավորություն թողնել, որտեվ այդ 20 հոգին ենթարկվում ա կանոնների, չհասկանալու, որ ինքը ստրուկ ա, ինքը այլ ընտրանք չունի, ինքը չունի սեփական տարբերակը, իսկ ես կարող ա կողքից ասեմ, այ ինչ չի կանոն, էսի սխալա, ու իրանք ծիծաղ են վրես, ասեն ի՞նչն ա սխալը, սենց ա գրված, սենց ա գնում, այնպես որ դատը էս երկրային կյանքում սա սուտի է, այսի ազնիվ չի, միշտ չի էլի, որ ճշմարի դատ են իրականացնում, սպասենք տեսնենք իմ դատս էլ ոնց կլինի, ինչպես կլինի, օգոստոսի 15-ին ժամը 10:30-ից, եթե ցանկություն կունենաք կմիանաք, կմասնակցեք, ես հաստատ իմ պահվածքի համար չեմ փոշմանում, որովհետև իմ մտածելակերպը այդպիսին է, իմ ձևս այդպիսին է, էմոցիոնալ եմ, ջղայնացած եմ, էմոցիաները ջղայն ցույց եմ տալիս, ուրախ եմ, ուրախությունս եմ ցույց տալիս,
հանդարտ եմ, հանդարտությունը ես ցույց տալիս, այսինքն ես ձևականություններ չեմ սիրում ու ես էլ երևի իմ տարբերությունն է, որ հանրության մի մասը ինձ սիրել ընդունելա իմ անկեղծ տեսակով, ոչ թե ցուցադրական ձևական անկեղծությունը լավ բան է։ Սերը կփրկի աշխարհը, սերը կփրկի կուժեղացնի մեր պետությունը։ Լավ մնացեք, եղեք սիրով, եղեք համբերատար ու հանդուրժող իրար։ Բարի գիշեր բոլորիդ, հաջողություն։